Ֆրունզա Ամիրխանյան, Ալբանի։ Դրված է Տեր Մոդեմի Ֆրունզա Ամիրխանյան, Կարաբեդ Ռևոլյուցիա, ճիշտ է։ Երուսեն նստած է։ Կոդերինի ամուսիններ իրաց։ Հա, ինամուս։ Ռաֆ։ Ուրեմն այն մյուս աղջիկը ամուսինն է։ Նա Ռաֆ Ղարաձած։ Ռեգանի ամուսինը։ Դերաբաշխում Վարդան Աճեմյանի անվան դրամատիկական թատրոնում դասական գործ Շեքսպիր Լիրարքա։ Ռեժիսոր Արթուր Սահակյանը դրամատիկականի բեմում կենթանություն է տալու բոլոր ժամանակների համար պահանջված գործին։ Ասում են Շեքսպիրյան խոսքի անհրաժեշտությունը վաղուց էր զգացվում։ Շեքսպիրը միշտ էլ մեր ժամանակակիցն է և դեռ շատ կլինի ժամանակակից եկող սերունդների համար։ Այսօր հատկապես Լիրարքայում, որը համատական է, այսպես ասած, Համլետի հետ, իստամեց գլուխ գործոց է, գիտեք, Լիրարքան և Համլետ համայրան նույն նժարի վրա են, կարելի այդպես ասել։ Այսօր այնպեսի հարցեր են շոշափվում Լիրարքայում, ոչ թե այնպես ծնող և որդի, հայր և որդիներ, այլ նաև քաղաքական, սոցիալական, մերկեցության, լրիվ ամեն հարցեր կան։ Ունի այնպիսի սյուժետային գծեր, այնպիսի բան կա, որ որոշակյորեն կապված է մեր կյանքի անցուդարձի հետ, փոխհարաբերությունների հետ։ Կարծում եմ, ինքը հրաշալի աշխատանք կստացվի։ Կարելի է կարծել, որ հանդիսատեսը կընդունի այս նախաձեռնությունը։ Շատ լավ միտք է այնպիսի մի ռեժիսորի աշխատելու, ով այսօր Հանրապետությունում առաջիններից է։ Մոտ 1 տարի առաջ էր ծրագրվել Երևանից հրավիրել Արթուր Սահակյանին Շեքսպիր բեմադրելու համար։ Ռեժիսորի ընտրությունը պատահական չէ, նախ Գյումրիում աշխատելու փորձը, հետո նաև մասնագիտական ունակությունները։ 2001 թվականին եմ աշխատել բավականին վաղուց Լուսահոգի Անդրանիկ Գյամջանյանի հրավերով, ես եկա Գյումրի և մեծ շատ լավ ընկերներ ձեռք բերելով, արեցին Գյումրի վատարանգի, ցավոք սրտի քիչ գնաց, դե չգիտեմ, ես լավ ծանոթ չեմ քաղաքի բանին, Երուսաղեմին լավ ծանոթ չեմ։ 2001-ին արեցինք մի ներկայացում և հեսա 14 տարի անց, բայց մեծ կարոտով միշտ զանգում ենք, միշտ տեսնում ենք իրար, ափսոսում ենք, որ ժամանակը բան չի լինում, առիթ չի լինում ավելի երկար շփվելու Ռաֆիկը, Հրաչը։ Ինձ համար նորություն է Շեքսպիրի մեջ զբաղվել, տեր ունենալը, ես կփորձեմ ամեն կերպ կոնե զբաղված լինեմ, որովհետև վերջիվերջո այդ չապածոյատիպի խոսելը ինձ համար նորություն է, դեռ ես չեմ փորձել երբեք, արդեն 20-25 տարի ես դերասան եմ, դեռ ինձ բախչի վիճակվել նման դեր խաղալ։ Լիրարքայում կերպարները մարմնավորելու են ոչ միայն աճեմյանցիները, այլ նաև թատերականի ուսանողները, մայրաքաղաքից դերասաններ չեն հրավիրվի, ներկայացման մեջ զբաղված կլինի նաև մշակույթի վաստակավոր գործիչ Սամվել Գրիգորյանը։ Երկար ժամանակ ուզում եմ թատրոնում լիներ, դերով հանդես կար, կարծում եմ Լիրարքան հենց խտան կհանդիսանա, որ նա լինի թատրոնում և չէ՞ միշտ է թատրոնի հետ, բայց արդեն բեմում մենք տեսնենք։ Երջանիկ եմ ես, որ ես հրավեր եմ ստացել և ես վերջապես մտնելու եմ թատրոն և խաղալու եմ Լիրարքայում, չգիտեմ ինչ, բայց ինչ էլ լինի, ես որոշել եմ, որ պետք է խաղամ։ Դերասաններն այժմ փորձում են ու կարդում իրենց համար նախապես առանձնացված տեքստերը, թե Լիրարքան Գյումրեցի հանդիսատեսի դատին երբ կհանձնվի, դեռ հայտնի չէ, աշխատանքը շատ է, ակնկալվող արդյունքները մեծ։ Մենք որոշել ենք հայտնել այժմվանից մեր աշխիկների օժիտն այլև այլ, որ ապագայում որևէ վեճի առիթ չմնա։ Ֆրանսիայի արքան և բուրգունդացին մեծ մրցակիցներ մեր փոքր աղջիկասիրո պայքարում, վաղուցի վերը, որ սպասում են սիրային հույսով մեր արքունիքին։ Ես սիրում եմ ձեզ առավել, քան միջապելի սանման։ Ռեժիսոր Արթուր Սահակյանը նշում է, չնայած զբաղվածությանը, շաբաթվա մի քանի օրը տրամադրելու է սկսած գործին, կաշխատի հաճախ լինել Գյումրիում ու փորձերի միջոցով իրական դարձնել իր պատկերացրած և դեռ մտովի ստեղծած Լիրարքային։ Նազել Ելբակյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։